Բարև ձեզ, Փաստինքոն շարունակում է իր աշխատանքը, հյուրընկալել ենք Հայագետ Հայկազուն Ալվարդյանին ու եւ սիրով ողջունում ենք բարև ձեզ։ Բարև, շնորհակալություն, որ ժամանակ գտաք եւ դրամատրեցիք, պարոն Ալվարդյան։ Ես էլ սիրով գալիս եմ միշտ ձեր տաղավար։ Տեսեք, հայ-թուրքական հարաբերությունները հասան կարգավորման process-ը հասավ նրան, որ հեռախոսազանգ տեղի ունեցավ Փաշինյանի եւ Էրդողանի միջև երկու երկրների ղեկավարների։ Չէ, այդպես ասենք, իրանց միջև չի եղել հեռախոսազանգ, եղել է Փաշինյանից Էրդողանին։ Հերախոսազրույց երկուսի միջև, բայց զանգը երկուսի միջև չի եղել, նա չի զանգել հետո հետ, եղել են Փաշինյանից Էրդողանին, սրանք կարևոր բաներ են։ Փաշինյանը զանգել է Էրդողանին, Կուրբան Բայրամյան շնորհավորել, հա, սովորաբար այդպես միշտ լինում է, կրոնական տոների ժամանակ ավելի ցածր կրոնական պաշտոնյան, ավելի բարձր կրոնական պաշտոնյային զանգում շնորհավորում է, հասկանալի է։ Դա նորմալ չի։ Կրոնական համայնքի մեջ նորմալ է, բայց քրիստոնյա երկրի ղեկավարը իսլամ երկրի ղեկավարի զանգում է, որի հետ դիվանագիտական հարաբերություն չունի, թշնամական հարաբերություններ են, պատերազմական իրավիճակ է, այսինքն մեր երկրի սահմանները փակ են, դիվանագիտական հարաբերություն չկա, եւ նա հայտարարում է, որ Հայաստանը չպետք է գոյություն ունենա, այդ քաղաքականությունը իր ծրագրի մեջ է պետական, դպան թուրանիզմի գաղափարն է։ Իր ամբողջ դպրոցական դասագրքերում հանրապետության ստեղծումից ի վեր, դեռ իսկ Օսպանյան կայսրության շրջանում չեմ ասում, այդ ծրագիրն է դրված եւ դասագրքերում ու իրենց դպրոցական ծրագրերում Հայաստան քարտեզը գոյություն չունի, քարտեզի վրա Հայաստան չկա, կանաչ գույնով, Թուրքիայի գույնով է ներկված, եւ վերջին պատերազմի ժամանակ Արցախում նա լիարժեք կողմ էր, մասնակցեց պատերազմին եւ ոչնչացրեց մեր բանակի Փարապան ծավակների մի ամբողջ կոհորտա, ուշադիր, ես ասեմ, այդքան եւ գրանվաճեց մեր տարածքները Թուրքիան, դրանից հետո պարտված երկրի ղեկավարը հաղթած երկրի ղեկավարին, որը ուզում է նաեւ այս տարածքները ոչնչացնել, զանգում շնորհավորում է Կուրբան Բայրամը։ Դա ինքը լավ չի հասկանում, եթե հասկանալով է անում, շատ ավելի վտանգավոր, բայց մի խորհրդական չունի, ասի, որ չի կարելի նման բան ընդունված չէ, դա ծիծաղի առարկա է, խախկուխ է, դրա ամեն մի քայլը մեզ խայտառակ է անում որպես պետություն, որպես ամենացածր մակարդակի, ոչ թե արդեն պետություն, այլ ցեղային միության ինչ-որ կազմավորում։ Տարբեր քաշային կատեգորիաներ ենք, բայց ո՞նց եք պատկերացնում։ Քաշային կատեգորիան պատերազմի կամ տնտեսական, ինչ անես, ուզում ենք կարգավորվենք, շատ լավ, բայց այդպես չենք, դի սպասենք երբ Էրդողանը զանգի մեզ, ուրեմն նայ, չի զանգի, չէ, բայց ինչու ես ուզում, որ զանգի, ուզում եմ հարաբերությունները կարգավորեմ, սահմանը բաց եմ, տնտեսությունը զարգանա, հզոր տնտեսությունը, ճիշտ է, հաջորդիվ նաև հզոր բանակ, ուրեմն ուշադրություն դարձրու, ինչ եմ ասում, ոչ թե սահմանը բացում են, որ տնտեսությունը հզորանա, այլ տնտեսությունը հզորացնում են, որ սահմանը բաց են, ուրեմն սա շատ է ասվել, շատ է խոսվել այդ մասին, այսպես հարց կա, հզոր, քեզնից շատ ավելի հզոր, քեզ մրցակից, քեզ կուլ տալու ծրագրով, այսպես ատամները սրած մի պետություն, երբեք սահմանները բացելուց հետո չի նպաստելու, որ քո տնտեսությունը հզորանա, հակառակը, նա կլանելու է քեզ քո տնտեսությունը, ուզում ես Թուրքիայի հետ ուրեմն սահման բացել, քո երկիրը հզորացրու, տնտեսությունը թզորացրու, օրենքներ ընդունի, որոնք քո գործավարներին, քո գյուղացուն, քո արդյունահանողին, արդյունաբերողին օժտում են այնպիսի լիազորություններով, ինչպիսին առնվազն գոնե Թուրքիայինն է, ավելին չեմ ասում, որ դու կարողանաս մրցակցել Թուրքիայի գյուղացին պետությունից, այնքան աջակցություն է ստանում, ապրանքը հանելիս էլ, արտահանելիս էլ, գրեթե հարկ չի մուծում, այնքան մեծ աջակցություն է ստանում, չգիտեմ, պետության կողմից իր գյուղատնտեսությունը զարգացնելու համար, որ հայ խիղճ ու կրակ գյուղացին, իսկ մենք ինչու ենք գյուղացորաշեշտը դնում, մեր երկիրը ագրարային է, սահմանը բացի երկու տարի հետո Հայաստանի գյուղերում միայն թուրքերը կլեն, գողերն են լրիվ բարձակալական կամ հիմունքով կամ վաճառված կլեն թուրքերին, ինչի մասին է խոսքը, միթե այս տարերի ընթացքում մի բան չսովորեցիք, դու իրավունք ես ուզում, դու իրավունք ես պահանջում, սահմանը բացել, օրինական հարաբերություն ունենալ, բայց հազար անգամ ասվել ես, հայերը կանոնտատ կրկնում են, թութակի պես չեն սովորում, ուժն է ծնում իրավունք, դու ուժեղացի, Փաշինյանը այդքանը չի փայմում, որ Հայաստանի սահմանամերձ, այսինքն Փաշինյանը թուրքերով են լցվելու, ներողություն, Փաշինյանը հիմա սահմանամերձ գյուղերը տալիս է թուրքերին,
7 գյուղ արդեն տալիս է 10000 քառակուսի կիլոմետր հայկական հող մեր պատմական տարածքները որտեղ մենք 30 տարի չէ 30000 տարի համենայն դեպքում գոնե եթե սեպագիր արցանագրությունների վկայությունների վրա հենվենք առնվազն 3000 տարի իսկ մեր պատմության այլ աղբյուրներին եթե նայենք որոնք Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմի համար անհասանելի են դրանք անհասանելի են զույտ այն պատճառով որ նրանք կարդալ չեն սիրում կարդալու սրանց գլուխը ցավում է հասկանալի է մենք հազարամյակների այդ հողի վրա ենք մեր մշակույթով մեր գյուղացով մեր հադրուտը կյանքում թուրքի երես օտարի երես չի տեսել նա այդ տարածները հանձնում է թուրքերին հետո սահման է բացում որ այստեղ ինչ անի թուրքերի Ինչ անի, ինչով մրցակցի, ոչխար պահել սովորեցի թուրքերին, հայերին իշխանության որ եկավ, ոչխար պահելով էր ուզում ապրեստել, ասում էր տամեն մեկը 10 ոչխար պահի, այսինքն նա ոչ տնտեսագիտություն է հասկանում, ոչ տնտեսություն է հասկանում, ոչինչ չի հասկանում, եւ ատելություն ունի այս երկրի, մեր ժողովրդի նկատմամբ ատելություն ունի, 4 տարի է եկել է իշխանության, միայն խաբելով է զբաղված, միայն խաբում է ժողովրդին, խոստումներ է տալիս եւ չի իրականացնում, միայն իր Նորաստեղծը խուլիգանական կլանին է հարստացնում, ինքն էլ հետ է հարստանում։ Իրեն էլ շրջապատել է բանդիտական հոգեբանության պոշտված Հայաստանի ամենաստորտ թափթփուկների ձևավորված ուժային կառույցներով, տարբեր գլխարկներով, տարբեր գույներով։ Իր ժողովրդից պաշտպանվում է այնքան ուժով, որը բավական էր սահմանները պահելու համար։ Հասկանալի է։ Այդ մարդը ասում ես չի հասկանում։ Հիմա հասկանում է, ինչ է բացում սահմանները։ Ինքը մի բան նորից պետք է վերադառնանք, այստեղ խոսել ենք։ Ինքը ինքնուրույն մարդ չէ եւ ինքը չի որոշում արտաքին քաղաքականությունը։ Իրեն ովքեր բերել դրել են իշխանության, ուղիղ այնպես ինչպես Ուկրաինայում Զելենսկուն, ովքեր բերեցին դրեցին իշխանության, արտաքին ուժերը, անգլոսաքսոնական եւ թուրք-ադրբեջանական այդ տանդեմը։ Թուրք-ադրբեջանականը 1, անգլոսաքսոնականը 2։ Այդ տանդեմը միասին, ուրեմն սրան բերեցին դրեցին իշխանության տարածաշրջանում աշխարհաքաղաքական գեոպոլիտիկ հարցեր լուծելու համար եւ հերթով լուծեցին Արցախն են տալիս Սյունիքն են ուզում տալ Թուրքիային հանում են Միջին Ասիա որ Ռուսաստան տեսնում ես Ռուսաստանի նկատմամբ դրանց ծրագիրը ինչ է ոչինչ ասել մասնատել դրա համար հարկավոր է որ ՆԱՏՕ-ի առաջատար ջոկատը մեր տարածաշրջում Թուրքիան Հայաստանը Ադրբեջանով մտնի Միջին Ասիա տես Ղազախստանը աստիճանաբար հեռանում է այս բաներից Մտնի Թուրքիա, մտնեն Ռուսաստան, Միջին Ասիա, մինչև Չինաստան, խոսել ենք այդ մասին, ես այդ մասին բավական գրել եմ նաև քարտեզներով եւ այլն դեռ քանի տարի առաջ իրականանում են։ Հիմա վերել դրել են, հիմա ասում են, դու պետք է բարիշես, նույնը անում էին Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Լայս այն ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանը չկարողացավ դա իրականացնել, որովհետև մեր ժողովուրդը հաղթող էր, մեր ժողովուրդը հաղթել էր եւ նրան չէին կարող կամք պարտադրել։ Ավելին այն ժամանակ Հայաստանում նրանք ուժեղ չէին, այս բայց հասարակության այս քաղցկեղի մետաստազները չկային։ Այս գրասենյակները, հազարավոր այդ ՀԿ-ները սորոսական միջազգային գրանտներով սնվող որոք 5-րդ տրոյական ձին էին իրենց։ Բացեցին եւ ուզում են մեր պարիսպները միջնաբերդը կանդելով բացել։ Պետության դռները։ Սահմանը պետության դուռն է։ Հիմա իրենք կարողացան տրոյական ձին Նիկոլի գլխավորությամբ մտցնել Հայաստանի պետական համակարգ, պետության ղեկավար հանձնեցին իրենց եւ նրա միջոցով բացում են Հայաստանի դռները։ Հայաստանի դռները Թուրքիայի առաջ բացվեցին։ Ես չեմ ասում, որ թուրքերի հետ մենք երբեք չեն հարաբերություն ունենալու, բայց պայմաններ կան։ Թուրքերը պետք է ճանաչեն մեր նկատմամբ իրականացված ամենամեծ ոչիրը մարդկության մեջ հայտնի։ Պատմաբանները կզբաղվեն դրան։ Այո, ցեղասպանությունը պետք է ճանաչեն, հատուցում պետք է լինի, դիվանագիտական հարաբերություններ պետք է ճշտեն, բարիդրացիական հարաբերություններ պետք է ստեղծվեն։ Պետք է նա երաշխիքներ տա, որ ցեղասպանությունը այլևս չի կրկնվի աշխարհում, նույնիսկ ամենահետամնա ցեղերը, երբ հարաբերություններ են իրար ստեղծում, կռվից հետո հաշտվում են, բաներ են փոխանակում, չգիտեմ ինչ որ խորհրդանշական իրեր եւ այլն եւ պայմաններ են կնքում միտեղ արյունը մատից արյուն կտրելով միտեղ թղթի վրա գրելով երաշխիքներ են պահանջում որ հաշտությունից հետո իրենց մեջ այլևս այս բանը չի լինի պան պատանդներ են միմյանցից վերցնում այս մարդը առանց որևէ երաշխիքի Հայաստան պետության եւ հայ ժողովրդի մեծագույն դահիճին հետ եղբայրանում է Կուրբան բայրամն է շնորհվում ես չտեսա մի օր որ ինքը
մեր կաթողիկոսներից որևէ մեկին, երկու զույգ կաթողիկոսներից մեկին զանգեր եւ մեր ազգային քրոնական որևէ տոնը զատկի տոնի համար զանգեր եւ շնորհավորեր։ Հասկանալի է։ Դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Խոսքն այդ մասին է, որ Հայաստանի պետությունը մերը չէ, արդեն մերը չէ այն իմաստով, որ այդ պետության գլուխ կանգնած է հակահայկական, ոչ թե ապազգային, ապազգայինը կարող է լիբերալ, միբերալ, հակահայկական, հակահայաստանյան պետական ուժ, որը եթե շարունակի մնալ իշխանության գլուխ այսպես, մենք հերթով կորցնելու ենք եւ Արցախը, ինչպես կորցրին Արցախի 70%-ը, հաջորդ դեպքը 30 սահմանային այդ գյուղերն են կորցնելու, Սյունիքն են կորցնելու, վերջում կորցնելու ենք Հայաստանը, Հայաստան պետությունն են կորցնելու։ Եվ դրա համար այդպիսի մարդկանց, որոնց բերում են իշխանություն, վճարում են։ Ես չգիտեմ ինչ կարգով են վճարում, փողով են վճարում, երաշխիքներով են վճարում, պաշտոնով են վճարում, ապագայում ինչ-որ խոստումներով և իրենց կյանքը ապահովելու երաշխիքներով են վճարում, բայց վճարում են։ Եվ դրանց վճարները, անպայման վճարների մեջ բազմաթիվ ձևեր կան, որ թվարկեցի, հաճախ դրանք բոլորը միասին են գործում, բայց որ վճարվում է մեր ժողովրդի, մեր պետության և մեր պետության ապագայի հաշվին, դրանում ես որևէ կասկած չունեմ։ Սա խայտառակություն է, սա ամոթ է, ազգային ամոթ է, այդ մարդը եթե հասկանար ինչ է ամոթը, այդ բանը երբևէ չեր անի։ Ինչու՞ նշում, մեկ այլ առիթով զանգի, մարդ է սուղարկում բանակցությունների, բանակցություններից առաջ զանգի, որ քաղաքական քայլ կլինի, չես կարա քննարկել, գուցե ասում են ինչ-որ հարցեր են քննարկել, քաղաքական բանից առաջ զանգի, դու դիվանագիտական հարաբերություն չունես, նա ձեռ է առնում քեզ, նա քեզ պետություն չի համարում, իր քարտեզի վրից քեզ ջնջել է, դու քանս զանգում նրան Կուրբան Բայրամ ես շնորհավորում, ինչ ես անում, ես մարդուն չեմ հասկանում, նրա ամեն մի արած քայլ մեկը մեկից արտառոց է թվում է, թե նա չի հասկանում, բայց հետո տեսնում ես, որ շատ բոլորը ծրագրեր են, հետո դա ժողովրդին ընտել, ասում եմ, մյուս տարի Հայաստանում գտնելու է թուրքական համայնքից մարդիկ, որ այստեղ ապրում են, աշխատում, գնում, գալիս չէ, կամ դրանցով այստեղ Հայաստանում Կուրբան Բայրամ է նշելու, նա գնալու է հյուր, ոչխարներ է մորթելու, իրենց հետ ուտելու, խմելու է, ծալպատիկ նստելու է ֆեսը գլխին, նկարվելու է, այդպես է սկսվում ամեն ինչ, Կուրբան Բայրամը հենց այնպես չեն շնորհավորում, դա կանաչ լույս է վառվում այդ երևույթի նկատմամբ, քանի որ նրանք մեր եկեղեցու առաջին թշնամին են, նշանակում է իր քաղաքական ուժով մենակ չէ, որ մեր եկեղեցու դեմ պետք է պայքարեն, այլ նաև այլ կրոնով, քրիստոնեության դեմ ուղված թուրքական իսլամով, ես արաբական իսլամ կամ տես իսլամը թվում է նույնն է, սուննիշյան անջատած, բայց արաբական աշխարը ատելություն չունի քրիստոնեության և Հայաստանի նկատմամբ, թուրքական աշխարը ունի, դրա ինչու, որովհետև թուրքական ատելությունն է, իսկ սուննի դավանանքի հետևորդ թուրքը նաև որպես այդ սուննի դավանանքը ազգայնացրել, թուրքականացրել է, այս իշխանություններն էլ ուզում են կոտրեն այդ կարծրատիպը, որ այո, Հայաստանը կարծրատիպը կոտրելու մի ձև կա, նրանք պայմանը դրել են, կամ թուրք եք դառնում, կամ այստեղից թողնում գնում եք, Էրդողանը ասաց դա, ես գրեցի այդ մասին, Էրդողանը սրանից մի 10-քանի տարի առաջ ասաց, կամ կենթարկվեք, կանեք այն ինչ ասում եմ, կամ կթողնեք, կգնաք, նույնը ասել էր 9 իուն դեր ժամանակին 25 թվին, կամ իսլամ կընդունեք եւ կթուրքանաք, կամ կթողնեք եւ կհեռանաք, նրանք ասում են այս տարածքում դուք անելիք չունեք, թուրքերը Ալիևի բերանով իրենց ծրագիրը հստակ շարադրել են ու կրկնում են պարբերաբար, պետք է մենակ բութ լինել չհասկանալու համար իրենց չափ, որ Երևանը, Սևանը, Վարդենիսը իրենց տարածքներն են, հայերը ինչ գործ ունեն այդտեղ, պետական մագարտակով ասվում է, պետության թիվ մեկ անձը ասում է, իսկ նրանք գիտես չէ, ասում են երկու մի ժողովուրդ, երկու պետություն, նրանք մի ազգ, երկու պետություն են, մի ազգային ծրագիր ունեն, հայ ժողովրդի ոչնչացումը եւ պանթուրքիստական պետության պանթուրանականության տարածումը մինչեւ ինչի են հայ ժողովրդին ոչնչացնում են ներողություն հելի ասում եմ որովհետեւ այդ ծրագրի դեմ կան 13 թվի նման 14-ի նման սասուն ինքնապաշտպանություն են կանոն Զեյթուն են կանոն, ուֆա են կանոն, այն ժամանակ ինչ ուզում են տալիս, հիմա հարցի մեջ հակարակը կա,
այն ժամանակ գալիս էին ոչնչացնելու դիմադրում էին հիմա էլ գալիս են ոչնչացնելու չեն դիմադրում արդեն նրանք հասկացել են ձևը դրա համար թուրքերը լավ գիտեն ասում են հայերի դեմ կռվել պետք չի բավականներին ճարուն փողը տալիս ես իրենք իրենց ձերքով լուծում են քո ծրագրերը կատարում են բայց չի պետք ոչնչացնեն թողան Կուրբան Բայրամ նշան ախպերին անեն քիր վայություն անեն երեգություն ոչնչացնել ինչ է լոլիկ մամ բխի վարունգուտ հա ինչի մենակ դեժան լոլիկ ու վարունգ հա չայխանա թուրքական չայխանա այո հիմա չէ ինքը ուր գնում է այդ ուտելու արարողությունն է մասնակցում կարող է պապերի երազանքը հետ էր մենք չգիտենք չգիտեմ ստախոս պատմաբանները գրել են որ այո դες հորինել են ինչպես Չարենցն ասում եւ մեր պատմաբանները մեզ հորինեցին այո մեզ հորինեցին տեսեք բայց այս ընթացքում ինչա կատարվում ԱՄՆ-ն Բայդենը սենատի հաստատմանն է ներկայացնում Հայաստանում ԱՄՆ-ի նոր դեսպանի Քրիստինա Քվիենի տեխնատությունը պարոն Ադվորցյան սրան զուգահեռ Փաշինյանից հետո Էրդողանը խոսում է Պուտինի հետ Փորձագետները նշում են, որ երկուստե ազդակներ ասում, այ ասում եք, էլի քեմ մարդը համաշխարհային պատերազմը պարտվում է առաջինում նկատի ունեմ, ավելի շատ տարածք է ստանում, քան հաղթող երկրները։ Մեր մասին չեմ խոսում։ Հիմա Էրդողանը օգտվում է արդից արևմուտք Ռուսաստանը փորձում միջնորդ հանդես գա ու բոլոր տեղերից օգտվում է։ Սա ի՞նչ է նշանակում։ Ա, որ Թուրքիայի դերը աշխարհակաղակական կշիռը մեծանում է, հետևաբար մեր անելիքը Բ Ռուսաստանը հնարավոր է ինչ որ գործարքների գնա էլի զայշոտ նաս, ինչպես ասում են։ Մեր հաշվին։ Հա, մեր հաշվին։ Եվ Ամերիկայի գործոնը, ինչով է պայմանավորված, որ գունավոր հեղափոխությունների փորձագետին դե Ուկրաինայում է եղել այս տիկինը գործողվում է Հայաստան։ Դու արդեն ասացիր։ Հենց նրանով է պայմանավորված, նա գունավոր հեղափոխությունների Եղել է 18-ին, էլ ինչ, մի հատ էլ անելու։ Ներողություն։ Գիտես, այսպես բան կա։ Երբ որ ժողովուրդը դժգոհ սկսում է դժգոհել, նրանք մտածում են, նրանք պետական կառավարման համակարգի մեջ համակարգի իրենց ձևերն ունեն տարբեր աշխարհակաղակական վայրերի համար։ Այս գաղութատիրությունը, նեո-գաղութատիրական համակարգ, մենք նեո-գաղութատիրական երկիր ենք, գաղութ ենք։ Հիմա գաղութի ժողովուրդը եթե դրածո նահանգապետից դժգոհում է, հիմա դնողը, այդտեղ դնողը Բայդեն, Ամերիկան, չի թողնի քանի որ ինքը խելոք է փորձ ունի, չի թողնի որ ըմբոստության Շրի Լանկայի նման ըմբոստության հաստի։ Փախավ նախագահը։ Հա, փախավ։ Հիմա նա կփորձի հիմա Նիկոլին օրինակ, շատ հավանական է որ կամ կգան իրավիճակը կփոխեն Նիկոլին ինչ որ բան կբացատրեն, կամ Նիկոլը կսկսի դեպի Ռուսաստան թեքվել, որ ինչ ակնհայտ է։ Նրանք երկուսն էլ նկատում են, սա կարող է այդ ժողովրդի դժգոհությունը ուրեմն հաղթելու համար, խեղդելու համար, կամ Վազի Ռուսաստանի գիրկն ընկնի փաթաթվի ռուսներին կամ թե չէ բնականաբար բռնապետության հիմնական ճանապարհով գնա արյան մեջ ժողովրդին փորձի խեղդել վտանգ է հասունանում հայոց երկրում հասկանալի է բոլոր դեպքերում բախման վտանգը մեծանում է ուրեմն ուղարկում են նոր մասնագետի որը լուծումներ է իր հետ բերելու լուծումներից մեկը նույնն է կարող է մի քանի լուծում լինի լուծումներից մեկը ամենահավանականը հին նահանգապետին նորով փոխելն է։ Դե դեսպան ժամկետը լրանում է պաշտոնավարման հետ էլ ասենք։ Չէ, դեսպանին ուրիշ, որ ուղարկում են այդպիսի մասնագետի, դե սրանը վերջացավ։ Չէ, եթե մասնագետի են ուղարկում գունավոր հեղափոխության մասնագետի, նշանակում է մի խնդիր կա, Ուկրաինայում նա փայլուն կատարեց իր դերը։ Օրինակ Ուկրաինայում տես ինչ էր կատարվում։ Սրանից առաջվա նախագահը Զելենսկու ցարաչո նախագահ նույնպես իրենց էր, չէ՞, իրենք էին գրել ռազմական հեղաշրջման ճանապարհով։ Բայց երբ արդեն նրա հեղինակությունը համարյա զրոյի ընկավ, նրանք վերցին ուրիշին, Զելենսկին, չթողին որ երկրորդ շրջանում նա հաղթի, որտեվ այլևս նրանք իրենց ծրագրերը իրականացնող չէր։ Հիմա այստեղ էլ է նույնը կատարվում։ Եվ բացառված չի, որ նաև Նիկոլը գնա նոր ընտրությունների, երկրորդ արտահերտին։ Երկրորդ արտահերտին գնա։ Եվ հերանա որպես ընտրություններում պարտված չեն թողնելու դա հասկանալի է ո՞վ արևմուտքը ոչ արևմուտքին ձեռնտու է Նիկոլի հերանալը այսինքն հերանալը ձեռնտու է բայց Նիկոլի փոխարեն կարող է ուրիշ գա այդ իմաստով ձեռնտու չի դրա համար նրանք ուղարկում են մասնագետի որ կարողանա Նիկոլին փոխարինող պատրաստի մեկ
Նիկոլին փոխարինող պատրաստում եք եւ Նիկոլին էլ կարողանան փրկել, որովհետեւ Նիկոլին պետք է փրկել։ Որովհետեւ Նիկոլը ինքը արդեն մեծ վտանգ է իրենից ներկայացնում։ Բոլոր օգտագործված կադրերը միշտ իրենցից վտանգ են ներկայացնում։ Դրանք խոշոր կայսրություններում ունենում են մի փոքրիկ ավան, բնակավայր։ Ռուսաստանն էլ ունի այդպես փախաստերին Յանուկովիչ պարման միտեղ այդպես է կարգ, է, հին պետկայսրություններից ասած այդպես էր։ Պարտված փախած թակավորներին, որոնք իրենց ծառայել են, ինչ որ մի հատ տալիս էին, թոշակ էին տալիս, ման օկտագոր սպասում էին մի հարմար պահի պետք կգա նորից։ Բացառված չի որ նորից պետք կա, հասկանալի է։ Այդ իմաստով մենք այսօր գտնվում ենք շատ ծանր վիճակում, ինչու՞, որովհետև Հայաստանի ներքաղաքական կյանքում մասնակից է այսօր հիմնականում միայն հիմնականում արևմուտքը։ Գիտես ինչ որ արևմուտքը, որը պարտվում է։ Բոլոր ճակատներում արևմուտքը այսօր պարտվում է։ Արևմուտքը լայն առումով է պարտվում, ոչ թե ռազմական կամ տնտեսական առումով։ Արևմուտքի բաց հասարակությունն է արևմուտքը։ Գիտես չէ՞ ինչ է նշանակում բաց հասարակություն։ Ուրեմն երկու հասարակություն կա։ Բաց, որտեղ բացի մեջ, եթե սահմանումը նայես, կա գրած է շատ տեղեր։ Ամեն ինչ կա ընդունելի է, ամեն ինչ։ Համասեռամոլություն, LGBT, դա իրենց դրոշն է, ամեն ինչ, այսինքն Սոդոմ Գոմոր, կա փակ հասարակություն, իրենք են ասում փակ, հակադրելով, բայց նախ, մինչև իրենց սահմանումը դա կոչվում էր ավանդական, տրադիցիոնալ հասարակություն, որտեղ ընտանիքներ հենք է, երկու, պատերազմը գնում է երկու սկզբունքների շուրջ, մի տեղ անընտանիք հասարակարգ, հետո Բայդենը ինչ էր ասում, ասում էր, իմ աշխատակազմում, չկա աշխարհում այդպիսի մի աշխատաբարձ, աշխատակազմ, որտեղ այդքան LGBT համայնքից մարդ ընտրված լինի եւ լեզբոսուհի է, լեզբիանկա է իր մամլո խոսնակը։ Այսինքն ընտանիքի խնդիր է, արժե համակարգերի։ Նայ, Բայդենն ասում է, որ LGBT համայնքը մեզ համար ընդունելի է, Բայդենը ով է, Ամերիկա, Ամերիկայի կառավարող կլանը։ Այդ Սոդոմ Գոմորի Բաբելոնի համար դա կարևոր քաղաքական ուժ է դառնում, 20% է դարձել Ամերիկայում արդեն։ Վերջին 30 տարում 2%-ից ասել 20%-ի։ Եվրոպայում էլ նույնպես։ Արևելքի առաջնորդները Լենինը, Սի Ձինպինը, հնդիկները, Լենինն եմ ասում, Պուտինը, դերչը։ Ասում եմ ոչ, մենք ընդունում ենք երկու, մեկ արժե համակարգ։ Ընտանիք, ամուսնությունը, տղամարդու և կնոջ միջև, հայր, մայր, որդի։ Այս երկու պարս ըմբռնումների շուրջը, որովհետև սրանցից արտացվում են մնացած բոլոր գաղափարները։ Ի վերջո Աստված մարդկությանը ինչպես ստեղծեց։ Ընտանիքի ձևով, Ադամին եւ Եվային։ Ասավ մեկին տերես, մեկին հնազանդ ես, մինչեւ հիմա եկեղեցին ասում է, չէ՞, գլուխ ստեղծեց, ամուսնուն եւ կնոջը, ուրեմն ընտանիքի մայր ստեղծեց։ Ուրեմն այս Աստվածային հասարակարգը Աստծո ստեղծած ընտանիքի վրա հենված հասարակարգն է, որ քանդվում է։ Արևմուտքը պարտվում է, որովհետև քանդում է Աստծո ստեղծած հասարակարգը։ Նրա դեմ ընդվզում է ամբողջ արևելքը։ Միայն ռոմանո-գերմանական և անգլոսաքսոնական ուժերն են դերևս կառավարող համակարգը, 50 պետություն։ Էն էլ ճաքեր է տալիս։ Էն ճաքեր, որովհետև ժողովուրդները այդպես չեն ուզում։ Նրանց մեջ էլ ինչ-որ մի տոկոս է, 15-20%, այդ ոսկե միլիարդը և կառավարող վերնախավը, փողատերերը, հա, օթյակները, մի խոսքով գաղտնի ուխտերը, տարբեր տեղեր տարբեր են գոչում, մասոններ, չգիտեմ, եւ այլն, ուխտեր տարբեր, հա, սրանք են, որոնք իրենց Բաբելոնը ստեղծելու համար պետք է խառնակություն ստեղծեն։ Իմիջայլոց Բաբելոն բառը պատահական չէ, երկու իմաստ ունի, ուրեմն հին հասորերենում հելաբերում Բաբելոն նշանակում է խառնակություն, իսկ հրեերենում, հին եբրայերենում, Աստծո դարպաս, այն ինչ մեկի համար Աստծո դարպաս է, մյուսի համար խառնակություն է, այսինքն հասկանալի է, այդ շատ կարևոր հետաքրքիր ըմբռնում է աշխարհի ընկերման երկու բանկա Բաբելոնի, դրա համար, որ ասում է Բաբելոնի, Բաբելոնը ինչպես տապալվեց, լեզուները խառնելով, չէ, լեզուն ինչ է նշանակում, Արտակ ջան, լեզուն, քանի որ Սուրբ գիրքը այլաբանորեն է գրած, գաղափար է նշանակում, ասկան, ես քո լեզուն չեմ հասկանում, այդ ինչ լեզվով է խոսում, բանականության հիմք, նշանակում է, չէ, ինչ գաղափարներ ես տարածում, չէ, ուրեմն գաղափարները խառնեց,
գաղափարները խառնեց, որ այդ աշտարակը կանդվի։ Հիմա այդ գաղափարները ամերիկացիներին թվում էր, թե մեկ լեզվով են խոսում, ամբողջ աշխարհը խոսում է մեկ լեզվով, լիբերալ, նեոլիբերալ աշխարհի լեզվով է խոսում։ Չինաստանն էլ էր, չէ՞, արդեն հնդիկների ժամանակ, կարծես բոլորը ենթարկվել էին, մինչև այն ժամանակ, երբ Ռուսաստանը ընդվզեց, ոչ ասավ, այդպես չի լինելու։ Եվ հանկարծ պարզվեց, որ իսլամ աշխարհի համար LGBT LGBT կոչված այդ խառնաբոխային, խառնածին, այլասերված ընտանիքի հասակարգը մահ է, որովհետև նրանք հավատավոր մուսուլմաններ են, նրանց ընտանիքներն ու պետությունները դրա վրա է հենված, ուրեմն նրանց աշխարհակարգը, պետությունը, ընտանիքը քանդվում է։ Եվ բոլոր կրոնները, նույնը Հնդկաստանում, նույնը Արևելքում, շուտով Ճապոնիան էլ է անջատվելու դուրս գալու, բոլոր նրանք, ովքեր նրա կողմնակից են, և Եվրոպայի մեջ է լինելու, և Ամերիկայի խորքում, կենտրոնական Ամերիկայի ժողովուրդները, որոնց ծաղրանքով միշտ հետամնաց են ԱՊ-ի ժողովուրդները, երկու ԱՊ-ի, նրանց ասում են, սրանք այնքան հետամնաց են, որ միսը խաշած են ուտում, խաշլամա են ուտում, այսինքն այլ ձև չգիտեն եփելու։ Ուրեմն այդ ժողովուրդները ընդվզելու են, շարժում է սկսվել։ Եվ ահա այս պատերազմը, այս պատերազմի մեջ տես ինչ է կատարվում։ Հայաստանի իշխանությունները հրճակել են իրենց LGBT համայնքի, այդ հասարակության գաղափարների կրող, տարածող և պաշտպան։ Եվ այդպես սկսեցին պայքարը նախ մեր եկեղեցու դեմ, ճիշտ է, որ հիշում ես, ախորի էին վերացել, մերի ներողություն եմ խնդրում այդ բառի համար, քանի որ իրենք անասուն են, մտել էին վերարան և, այո, գիտես ինչ եմ ասում, 27 րոպե ենք, արվոր ոչ մի վիրավորական, նորմալ, չէ, անասունը գիտես որն է, ասունը, խոսողն է, անասունը, չխոսողը, նրանք ընտեղ վեհարանում, միտեղ, որտեղ նույնիսկ թուրք սուլտանները կամ պարսից շահերը ոտք չէին դրել ակնացելով, պարկում էին, կեղտոտում, թկում, ծխում, գորգերի ու հատակի վրա հանգցնում մեր սուրբ վեհարանը, ուրիշ ինչ ասես, ասունը բանականության նշան է, անասունը բանականության բացակայության նշան, մենք շատ հաճախ, հիմա եթե ասեմ, դրանք ստահակներ եք, ասես, այդ ինչ վիրավորական բառ է, ստահակ նշանակում է ստին հակված մարդիկ, նրանք ստահակ են, ստին հակված և անասուն, ասունի որակներից զուրկ մարդիկ, որոնք մի ամբողջ երկիր ոչնչացրել են, խապել են, ձեր են առնում, ծաղրում են և մատնում են իր դարավոր թշնամուն ոչնչացնելու։ Բա ուրիշ ինչ բարերով ասենք, ինչ այլոց մեր ժամանակներում ու մեր վիճակում քաղաքավարության ավելորդ այս բաները մոտը հնացել են արդեն, աշխարհը այլևս քաղաքավարության, երբ որ գոյության խնդիր է, քաղաքավարությունը հետին պլան է մղվում։ Չես զգում, որ ամենտեղ դիվանագիտությունը հետին պլան է մղված։ Եթե երկրից վարչապետը կանգնում ասում է, ում ուզեմ, ինչպես ուզեմ, երբ ուզեմ կանեմ, այդտեղ այլևս չեն խոսում քաղաքավարությունից։ Ոչ միայն ասում է, ես թափ կտամ, այլ նաև ուրիշ բան թափ կտամ։ Երբ որ մի երկրում բարոյազրկությունը պետության առաջ դեմքի մակարդակով դառնում է քաղաքականություն և վարքագիծ, այլևս քաղաքավարությունից չեն խոսում, դա նույնն է, թե պատերազմի դաշտում թշնամուն բացատրես, որ չի կարելի կրակել, կրակելուց մարդը կարող է մահանալ։ Պարոն Ալբերտյան, եթե տենց է, ուրեմն խոսելու ժամանակ առասարակ ավարտվել է, պետք է գործել։ Հիմա տեսեք ինչ են, խոսքերով ներողություն, բայց ի՞նչ են ներողություն չեն պայմանը։ Սա հայոց յանքեր ներողություն։ Չէ, ձեր մասին չի խոսքը, ես իհարկադարձում դες։ Ավարտում ենք, լավ։ Դուք ասցիք, որ հնարավոր է նաև արտահերթով գնա Փաշինյանը, արտահերթ ընտրություններով Փաշինյանին պետք է ըստեղության վտանգ ներկայացնում, փրկել է պետք։ Այս ձևակերպումների շուրջը փորձենք ամփոփել, որ նոր ու հետաքրքիր բան եք ասում։ Գիտեք ինչու է դա։ Ունեք մարդկանց համար տարօրինակ, մարդ ով մինչև 2050 թվականը մեգա պլաններ, դրա բոլոր ասացները փուչիկներն հերթով պատում են։ Ես օրինակ իր մի ասացին հավատում եմ, որ մեր ֆուտբոլի հավաքականը 2050 թվին, հա։ Հիմա տես ինչի մասին է խոսքը։ Նրանք ծրագրեր ունեն, այս տարածաշրջանում մնացել են, այս ամբողջ տարածաշրջանում հետ խորհրդային Հայաստանն է մնացել, որ դերևս մարսված չի ամբողջությամբ, մարսված չի, ինչ իմաստով, որովհետև ԱՊՀ ՀԱՊԿ համագործակցության անդամ է, երիկ չի, մի հատ է Տավուշում բազա են ստեղծում, մի հատ էլ կա, ուրեմն այդ իմաստով Հայաստանը դերևս ամբողջությամբ մարսված չի։ Նիկոլը չկարողացավ կատարել իր առջև դրած ծրագիրը, չկարողացավ Արցախն ամբողջությամբ հանձնել և չկարողացավ ռուսական զորքերը
երկրից հեռացնել։ Սահակաշվիլին դա կարողացավ անել։ Հասկանալի է, Սահակաշվիլին հանձնեց Աբխազիան եւ Օսեթիան եւ հեռացրեց զորքերը։ Սա հանձնեց Արցախի հիմնական մասը, բայց ոչ ամբողջը։ Չկարողացավ ամբողջ հանձնել եւ զորքերը ոչ միայն չհեռացրեց, իր քաղաքականության հետևանքով երկու կետում ավելացան զորքերը Արցախում եւ Տաուշում։ Ուրեմն սա քննությունը չի հանձնել, սա ապա շնոր աշակերտն է իրենց։ Հիմա սրան գալիս են, որ հերացնեն, որովհետեւ եթե ինքը այդքանից հետո դերևս գնում է Պուտինին այն շնիկների նման մոտ-մոտ է անում, մոտ-մոտ է անում, պոչ է խաղացնում, ուրեմն քանի որ ինքը էությամբ դավաճան է, նա վաղը մյուսօր կարող է նույն ձևով անցնել Պուտինի կողմը, եւ դրանք տեսնում են, որ այն մարդ առանց Նիկոլի Տաուշում զորք չէր գա։ Ուրեմն Նիկոլը իր իշխանությունը պահելու համար հիմա նրանց միջոցով եկել է, Պուտինի միջոցով ուզում է մնալ։ Հասկանում ես ինչ անում, երկու տիրոջ է ծառայում, իսկ սովորաբար երկու տիրոջ ծառայողը կամ երկու աթորի նստողների վտանգը, վիճակը շատ ավելի ծանր է լինում։ Երկուս կամ երկու աթորն էլ քաշում են տակից, կամ երկու տերերն էլ միասնաբար պատժում են։ Շնորհակալություն, միշտ անչափ հետաքրքիր է ձեզ այդ զրույց վարելը, պարոն Ալբերտյան, ինքն յուրօրինակ դիտարկումներ ու մեկնաբանություններ ունի։ Այդպես է թվում։ Մեկ անգամ եւ շնորհակալություն, առողջ եղեք, լավ եղեք։ Հայկազում Ալբերտյաններ, Հայագետ Վաստինֆոյի տաղավարում այսօր, շնորհակալ ենք ուշադրության համար։